Բարելավել գյուղական համայնքի բնակչի կենցաղը, նպաստել արտագաղթի կանխմանը, զարգացնել և արտիականացնել համայնքային ենթակառուցվածքները, դժվար պահերին մենակ չթողնել գյուղացուն։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը հայ զմղումներով մշտապես ուշադրության կենտրոնում է պահում Ստեփանավանի տարածաշրջանի գյուղական համայնքները, ծրագրեր, որոնք ավանդական են և հասանելի բնակչությանը երկու տասնամյակ, և խնդիրներ, որոնք շնորհիվ պատգամավորի ջանքերի օր առաջ ստացել են լուծումներ։ Վերջինս նշվածների համար գործի է դնում ինչպես սեփական միջոցները, կապերը, այնպես էլ պատգամավորի առաքելությամբ նպաստում, որ մի շարք ծրագրեր իրականացվեն և ըստ առաջնահերթության լուծվեն առկա խնդիրները։ Ամրագից, Լեջան և Ագարակ համայնքների բնակիչները լավ են հիշում վերջին կարկտահարությունը, հարյուրավոր հեկտարներ վարկյանների ընթացքում զրկվեցին բերքից ու գյուղացուն զրկեցին ապրուստի միջոցից։ Արձագանքը ստեղծված իրավիճակին չուշացավ, կազմված հանձնաժողովը կարճ ժամանակում հաշվեց վնասի չափը, Կարեն Կարապետյանը այն ամբողջությամբ փոխհատուցեց։ Համայնքներում հիշում են, ստացված միջոցներով տնտեսությունները արագ ոտքի կանգնեցին։ Հույսով դիմեցինք և ստացանք մեր հույսի պատասխանը։ Իսկ որ նեղ մարդու կողքը մարդ ալնեմ, դա արդեն մեծ բան է։ Վնասի փոխհատուցումը այո փրկություն էր նշված իրավիճակում հայտնված գյուղատնտեսների համար, խնդրի վերջնական լուծման համար, սակայն անհրաժեշտ էին նոր աջակցություններ ևս։ Կարեն Կարապետյանի միջոցներով ու պետական հնարավորությունների գործադրմամբ հակակարգտային կայաններ են տեղադրվել Ամրագից, Լեջան և Ագարակ համայնքներում։ Հայտնի է, որ գյուղական համայնքներում կենսական նշանակություն ունեն նաև բարեկարգ ավտոճանապարհները, նույնքան կարևոր է գազաֆիկացումը, Կարապետյանի ջանքերով գազաֆիկացվել են Ամրագից, Պուշկինո, Յաղտան և Կողես համայնքները, միջհամայնքային և համայնքային ճանապարհներ են հիմնադրողվել Կապնախպյուր, Լորիբերդ և Հովնանաձոր համայնքներում։ Պատգամավորի կողմից իրականացվող ավանդական դարձած ծրագրերի մասին խոսելիս էլ համայնքներում դժվարանում են հիշել տարեթվերը, թե երբ են դրանք սկսվել։ Շուրջ 20 տարի է, որ Ստեփանավանի տարածաշրջանի համայնքների բոլոր դպրոցների շրջանավարտներին վերջին զանգի արարողությունների համար զգալի գումարներ են հատկացվում, նույնքան ժամանակ դպրոցների տարրական դասարանների աշակերտները ստանում են ինչպես սամանորյա նվերներ, այնպես էլ դպրոցական անհրաժեշտ բոլոր իրերը։ Մանկապարտեզներին ու բնակիչներին սննդամթերք է հատկացվել, վերջիններից միջոցներ են հատկացվել նաև բուժման նպատակով, իսկ անապահով ընտանիքների լավ սովորող երեխաների ուսման վարձն է փոխհատուցվել։ Այս ներդրումները ապացույցն են այն բանի, որ Կարեն Կարապետյանը չի դադարում հետևողականորեն աջակցություն ցուցաբերել այն ոլորտներում և իրավիճակներում, որոնցում պետության հնարավորությունները բավարար չեն։ Այդպես եղել է տարիներ շարունակ, չէ՞ որ ինչպես հենց համայնքներում են ասում, Կարապետյանը առաջին հերթին իր ժողովրդի նկատմամբ հոգատար մարդ ու նույն ժողովրդի առջև պատասխանատու պատգամավոր է։ Ես ձեզանից մեկն եմ, Կարեն Կարապետյան։